Ֆրանսիան դուք Հոյդա Հայդատի Սփյուռքի երիտասարդական գրասենյակներում եք աշխատում, ով լիշատ այնտեղ եք գործունեություն ծավալում։ Սփյուռքում Արցախի վերադարձի եւ Հայաստանում Հայաստանի իշխանության վերաբերմունք Արցախի մասով ինչպես են մեկնաբանում, Սփյուռքում ինչ կարծիք ունեն, ի վերջո մեր հայրենակիցները այնտեղ ինչ են մտածում վերադարձի մասով։ Իրավունքի հետ կապված ինչ աշխատանքներ է տարվում Եվրոպայում։ Տեսեք, փորձեմ հարցի պատասխանը բաժանել երկու մասի։ Ինչ վերաբերում է Սփյուռքում, Սփյուռքի տրամադրություններին եւ հույզերին, Սփյուռքում տրամադրությունները շատ հակասական են։ Կա հիասթափություն, բայց հիասթափության հետ մեկտեղ նաեւ կա աշխատանքի կամք, կա ստեղծված իրավիճակը հանգուցալուծելուն միտված օգնություն ցուցաբերելու անհրաժեշտ կամք, հատկապես ինչ վերաբերում է Սփյուռքյան քաղաքական գործունեություն ծավալով կազմակերպություններին, իդեմս Հայդատի հանձնախմբերի ու գրասենյակների։ Գալով արդեն վերադարձի իրավունքի խնդրին, տեսեք, վերադարձի իրավունքի հարցը մեր կողմից որդեգրվեց ողբերգական իրադարձություններից անմիջապես հետո, երբ դեռևս ոչ ոք այդ մասին չէր խոսում, ոչ Հայաստանը, ոչ Հայաստանից դուրս։ Բայց այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ որ վերադարձի իրավունքի մասին շատ հստակ դիրքորոշումներ են արտահայտել, օրինակ ՄԱԿ-ի մարդիրավոկների խորհուրդը, ՄԱԿ-ի արդարդատության միջազգային դատարանը, Եվրոպական միություն, Ամերիկայի միացյալ նահանգները, Մեծ Բրիտանիան, Կանադան, Ֆրանսիան, Իրանը եւ բազմաթիվ այլ երկրներ։ 2023 թվականի հոկտեմբերին Եվրոպական միության, Եվրոպական 30 երկրներ ստորագրեցին մի փաստաթուղթ, որը հղում էր կատարում Արցախի վերադարձի իրավունքին։ Վերադարձի իրավունքի մասին արկա միջազգային խոսույթ նաեւ մեզ ցույց է տալիս պնդելու, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը լուծված չէ եւ այս իրավիճակում, երբ որ Ղարաբաղյան հիմնախնդիրը լուծված չէ, հայ ժողովուրդը թևաթափ լինելու իրավունք ուղղակի չունի։ Դա այն է, ինչ ուզում է Թշնամին։ Ադրբեջանը այսօր առավել քան երբևէ ուզում է, որ հայ ժողովուրդը, ես չեմ խոսում Հայաստանի իշխանությունների մասին, նրանց մասին ամեն ինչ հստակ է, որ հավաքական հայությունը թևաթափ լինի եւ հրաժարվի Ղարաբաղյան հիմնախնդրից։ Մի հետաքրքիր իրավիճակի ականատես ցանկ դուք այսօրվա միջոցառման ընթացքում տեսնեք ուղերձներ մեր արտասահմանյան բարեկամներից։ Եվ շատ հետաքրքիր էր, որ օտար մարդիկ, որոնց երակներով հայի արյուն չի հոսում, այսօր աշխարի տարբեր կենտրոններից մեզ խրախուսում են, մեզ կոչում են պայքարի։ Այս իրավիճակում հատկապես մենք հանձնվելու իրավունք ունենք եւ այս տարվա սեպտեմբերի 2-ի առաջնային խորհուրդը կարծում եմ հենց դա է։ Խոսենք նաև Արցախի ռազմաքաղաքական գերիներից, ի վերջո Հայդատը եւ Սփյուռքը ինչ քայլեր են ձեռնարկում նրանց հարցը միշտ պահելու միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Ձեզ ցավոք սրտի այս հարցի, իբրև այս հարցի պատասխան շատ ծավալվել չեն կարող, բայց վստահեցնում եմ, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ ընդհանրապես Ադրբեջանում գերու կարգավիճակով գտնվող մեր բոլոր հայրենակիցների հարցը Հայդատի առաջնային նպատակներից մեկն է։ Այսօր մեր բոլոր հանձնախմբերը, մեր բոլոր գրասենյակները իրենց արտաքին հարաբերական աշխատանքներում այս ուղղությամբ աշխատանքներ ունեն։ Ցավոք սրտի դեռևս հայտարարությունները հիմնականում հրճակագրային բնույթի են, բայց այդ հրճակագրային բնույթի հայտարարությունները նույնպես չի կարելի թերագնահատել այն մասով, որ դրանք վերաբերում են կոնկրետ շրջանակների քաղաքական կամքի բյուրեղացմանը, եւ այստեղ ուղղակի զուտ օրինակի համար փորձեմ նշել Եվրոպական խորհրդարանի վերջին մի քանի բանաձևը, որտեղ հղում կա պահվող անձանց ռազմագերիների գերիների վերադարձի արդին։ Աշխատանքները շարունակվում են, բայց հասկանալի պատճառով ցույց տվեք այս հարցին չգտնվում։ Որքանով կարող ենք օգտվել։ COP29 հնարավորությունը, COP29 հնարավորությունների պատուհանը այն մասով, որ Բաքվում հավաքվելու են հազարավոր պատվիրակներ, այդ թվում պետությունների ղեկավարներ, կառավարությունների ղեկավարներ, լրագրողներ, միջազգային հանրության մի ստվար հատված։ Եվ Հայդատի հանձնախմբերն ու գրասենյակները մի քանի ամիս առաջ նախապատրաստական աշխատանքներ տարան եւ վերջին ամսվա ընթացքում արդեն ակտիվ հանդիպումների, քննարկումների մեջ են։ Խնդիրը նրանում է, որ միջազգային պատվիրակությունները, որոնք մասնակցում են, որոնք գնալու են եւ մասնակցելու են, պետք է հանդես գան հստակ քաղաքական դիրքորոշմամբ։ Ադրբեջանը իր մաշկի վրա Բաքվում պետք է քաղաքական ճնշում տեսնի միջազգային հանրությունից ռազմագերիների հարցով, ընդհանրապես իր ագրեսիվ քաղաքականություն տարածաշրջանում վերջ տալու հարցով, եւ այդ ուղղությամբ աշխատանքներ շարունակվում են եւ քարոշչական բնույթի, եւ քաղաքական, եւ կազմակերպական որոշակի աշխատանքներ իրականացնում է այս առումով նաեւ միջազգային քրեական դատարանի նախին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոն, եւ աշխատանքներ այլ շարունակվում են։ Հույս ունենք, որ առաջիկայում որևէ արդյունք Ադրբեջանի վրա գործում ճշմարտ տեսքով կտեսնենք։ Քաղաքական ճնշում Ադրբեջանի վրա ներկայումս կարող ենք ասել, որ որոշակիորեն ապահովված է, բայց այդ քաղաքական ճնշումը հիմնական խորհրդարանների մակարդակում է, այդ ճնշումը պետք է բարձրացնել գործ